վարչության մեջ 3 հոգի ընդամենը կողմ քվեարկեց, որպեսզի դուք գրվեք պատգամավորական ցուցակում, որ բարեվարկության մեջ եք համապատասխան, ինչ Դուք չգիտեմ ինչին կամ ում եք հղում տալիս, ես որպեսզի բամբասանքներին չանդրադառնամ, ասեմ թե ինչ է տեղի ունենում հիմա քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում, ուրեմն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իշխանության գալուց հետո առաջի անգամ պատրաստվում է հերթական ազգային ժողովի ընտրություններին, հիշում եք, որ 21 թվականին ունեցել ենք արտահերթ ընտրություններ վարչապետի հրաժարականից հետո, երբ հապճեպ կազմվել է ցուցակ եւ ցուցակը կազմվել է վարչության որոշմամբ, այսինքն վարչությունն է որոշել թե ով պետք է լինի ցուցակում եւ ով որ համարը պետք է լինի ցուցակում։ Այժմ մեր համար նոր իրավիճակ է ստեղծվել կուսակցությունում, երբ մենք հապճեպ չենք որոշելու ցուցակը եւ կուսակցությունը իրենից վարչության նախագահի տարածել է հայտարարություն, որ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են առաջադրվել, կարող են առաջադրվել նոյեմբերի 1-ից 30-ը եւ վարչությունը պետք է հաստատի տեխնացուների առաջադրվելը դեկտեմբերի 1-ից 31 ընկած ժամանակահատվածում, որից հետո հաստատված ցուցակը արդեն կդնի քվեարկության ամբողջ կուսակցության մեջ համագումարում, որտեղ 1000-ից ավել կուսակցականներ կքվեարկեն եւ որ տեխնացուն որ շատ ձայն հավաքի կզբաղեցնի առաջի համարը, նրանից պակասը երկրորդ եւ այդպես կձևավորվի քանի հոգի կմասնակցի մոտ 300 կամ 380 հոգի հայտ են ներկայացրել այս պահին մոտավորապես կարծում ենք որ 300-ից 350 հոգի կլինի տեխնացու եւ պատվիրակները, այսինքն ամբողջ կուսակցության պատվիրակները 1100 մոտավորապես թվով կորոշեն թե ով որ համարը պետք է լինի։ Նաև այս փուլում վարչությունը տեսեք մամուլում պատվերով ըստ իս պատվերով իբրև ստիվ, բայց դա պատվեր էր բացահայտ հրապարակում, որը նաև տարածվեց այլ լրատվական կայքերով եւ սրա մասին նաև կուսակցությունը բարձրացրել իրականությունը եղել է հետեւյալը, որ կուսակցությունը ինչ հրավիրել է ոնց որ մյուս տեխնացուներին եւ կարճ քննարկման արդյունքում հաջորդ օրից տեղեկացրել են, որ վարչությունը որոշել է մերժել իմ առաջադրումը։ Հիմա այս պահին ես ունեմ երկու հրապարակին հեսա կանդրադառնամ ձեզ չէ, ոչ միայն այս պատվերին, ես բոլոր պատվերներին կանդրադառնամ, ես հիմա չեմ ուզում բանավեճի մտնել, ձեզ կանդրադառնամ։ Հիմա ուրեմն ես ունեմ երկու ճանապարհ, առաջին գնալ տուն եւ չլինել հաջորդ ցուցակում եւ երկրորդ բողոքարկել վարչության որոշումը իրացնելով իմ կուսակցականի իրավունքները, քանի որ մեր կուսակցության կամարադության բոլորդ գիտեք, որ կուսակցության անդամը իրավունք ունի բողոքարկելու կուսակցության մարմինների որոշումները։ Ես ընտրել եմ երկրորդ ճանապարհը, ես բողոքարկելու եմ վարչության որոշումը, ոչ, խնդրում եմ մի ընդհատեք, դա ընդհակառակը սա անում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ իմ գաղափարագից ընկեր Նիկոլ Փաշինյանի նաեւ համար, ես ոչ թե ցանկանում եմ ունենալ անցողիկ տեղ, ես ցանկանում եմ իրացնել իմ իրավունքը որպես հիմնադիր կուսակցական եւ ունենալ ներկայանալու հնարավորություն եւ արդեն իմ գործունեությունը վերլուծել եմ մեր կուսակցականները կորոշեն։ Այս պահին վարչությունն է մերժել, որը ես ձեզ կընտրեմ, այսինքն վարչության որոշումից ավելի ես վստահ եմ, որ եթե համագումարը ընտրի, ես կունենամ անցողիկ տեղ եւ կլինեմ առաջի առնվազն համբարների մեջ։ Բարեվարկությանը չի համապատասխան, պարոն Սարգսյան։ Չի քննարկվել նման հարց։ վարչությունն է, այսինքն վարչությունը Ես արդեն պատասխանեցի, որ ես իրացնելու եմ ցանկանում եմ իրացնել իմ իրավունքը որպես կուսակցականի եւ նաեւ ունենալ առաջադրվելու իրավունք ամենախնդրահարույց օրենքի նախագիծը նաեւ որի պատճառով վարչության անդամներից մի քանիսը կամ մեկի գլխավորությամբ որոշել են մերժել իմ առաջադրվելու իրավունքը կայանում է հետեւյալում ես օրենքի նախագիծ եմ հեղինակել եւ սկզբնական շրջանում դրան դեմ է եղել ֆինանսների նախարարությունը, պետական եկամուտների կոմիտեն, խոսքը վերաբերվում է օնլայն կազինոների հարկերը կրկնապատկելու։ Օրենքը ընդունվեց շատ բուռն քննարկումների արդյունքում, քննարկումներից մեկի արդյունքում, որը տևել է 2 ժամ, ես երկար ելույթ եմ ունեցել եւ վերել եմ բոլոր հիմնավորումները, թե ինչու պետք է մենք բարձրացնենք քրեական ընկերությունների հարկերը, որոնք վերջում ձևակերպեցինք կրկնակի դուրքի տեսքով, օրենքի նախագիծը ընդունվեց։ Այս պայդրությամբ ապրիլից մինչև այս պահը
10 միլիարդ, շուրջ 10 միլիարդ ավել գումար է մուտքագրվել պետական բյուջե, ասեմ, այո, հենց այդ նախագիծը, այո, Շենթադրել մի վարչության անդամ, բայց մյուսները հիմա թույլ կտակ շարունակի։ Հիմա ըստ այս նախագծի տրամաբանությամբ մեկ տարվա ընթացքում 13 միլիարդ դրամ կամ մոտավորապես 33 միլիոն դոլար, կներեք, ավել գումար է մուտքագրվելու պետական բյուջե։ Հաջորդը ասեմ։ Ինչ խնդիր է եղել։ Հիմա ասեմ, ըստ այդ օրենքի նախագծի սահմանված է, որ հունվարի 1-ից եթե չունենենք խաղային օպերատոր, պետք է 3 անգամ բարձրանա հարկերը։ Այսինքն եւ առաջիկա մենք տեսնում ենք, որ խաղային օպերատոր չենք ունենալու, արդյունքում հունվարի 1-ից 1 տարվա ընթացքում պետական բյուջե մուտքագրվելու մոտավորապես 70 միլիոն դոլար հավելյալ գումար։ Հիմա մենք պետք է հասկանանք, կներեք, ոմանք ովքեր են հստակ անուններ, գիտեք չեք ստացել, մկլսեք ինձ։ Հիմա այդ գումարները, որոնք մուտքագրվել են պետական բյուջե, նախկինում դրանք գնացել են այդ մարդկանց գրպանները, ովքեր որ այդ խոշոր ընկերությունների սեփականատերերն են եւ միլիարդատերեր են։ Այդ գումարներից, այո, իհարկե ունեն եւ այդ գումարները հիմա եւ որ ժամանակի կասեմ։ Իհարկե ոչ։ Ով է մտնում այդ դեպքում։ Չի կարող նման բան լինել։ Ես կներեք կարող եք լսել իմ հարցը։ Եթե ավել 70 միլիոն դոլար այս ընկերությունները գումար են տալու պետությանը, որից մի մասը արդեն տվել են, ինչ է ստացվում, որ իրանք ունեն խնդիր լրջագույնս իդեմս պատգամավոր Սարգսյան Հայկի, ով բարձրացնում է այն հարցերը, որոնք որ մեր հանրությանը հուզում են, որտեղ այսօր խաղամոլությունը, թմրամոլությունը եւ քրեական բարքերը ամենաշատն են ցավացնում եւ հուզում մեր հանրությանը։ Ես այդ հարցերը ըստ նաև պատմության, եթե դուք նայեք վերջին գործունեություն ազգային ժողովի, միակ պատգամավորն եմ եղել, ով այս հարցերը բարձրացրել է եւ պայքարելով հասել եմ արդյունքին իշահ մեր պետության, վտանգելով նաև իմ սեփական կյանքը։ Քանի որ մարդիկ, ովքեր միլիարդներով այն ժամանակ դնում են գումար իրենց գրպանները, ստիպված պետք է կտրեն եւ տան պետությանը, որպեսզի այդ գումարները ծառայեն մեր ժողովրդին։ Հիմա ստացվում է, որ ես մեծ օգուտ բերելով իմ պետությանը հայտնվել եմ թիրախային իրավիճակում եւ վարչության որոշ անդամներ մեր մասած չեն գնահատում իմ գործունեությունը։ Մեծ մասը փաստորենից եմ ասել։ Փաստորեն մեծ մասը չի քվեարկել ձեր։ Ես քվեարկության արդյունքները, խնդրում մի վիճեք, բոլորի հարցին կպատասխանեմ։ Ես վարչության անդամներից ով ինչպես է քվեարկել, կարող եմ ենթադրել, բայց չգիտեմ, քանի որ դա ինձ չեն ասել։ Կարող է այնտեղ ներկա եղել, դուք հրապարակորաթերթը ներկա լինում վարչության լիստերին։ Այսինքն դուք ինչպես գիտեք, որ 3 հոգի դեռ ով է քվեարկել, ով է ասել։ Դե ով է ասել, եւ միջև չասեք ով է ասել, ես չեմ շարունակի ձեր հարցերի պատասխանը։ Բնականաբար մեծ մասը դեմ է քվեարկել, ես բայց չեմ կարող ասել ով է դեմ քվեարկել, ով կողմ, ցանկանում որպեսզի եւս մեկ անգամ իմ բողոքը վարչությունը թույլ տա իրացնեմ ես իմ որպես կուսակցական իմ իրավունքը